Երևանի 158 հիմնական դպրոցի մի հատվածը վերածվել է իսկական նկարահանման հրապարակի։ Աբելի քույրը հերոստասերիալի իրադարձությունները զարգանում են նաև այստեղ։ Ստեղծագործական խումբը փորձում է անել այնպես, որ հնարավորինս աննկատ մնան ու չխանգարեն դասաprocessին։ Դպրոցականները, սակայն, հայտնի դեմքերի հետ ֆոտոներ ու սելֆիներ անելու հնարավորությունը բաց չեն թողնում։ Կյանքի անհաղթահարելի թվացող խնդիրների կիզակետում հայտնված քույր և եղբայր փորձում են հաղթահարել դրանք։ Աբելը կյանքի մեծ մասն անց է կացրել բանտում, Մորից և քրոջից հեռու։ Հոր բացակայությունը Լիլիթի և Աբելի համար դարձել է ճակատագրական։ Դեպքերի զարգացման հետ մահանում է երիտասարդների մայրը։ Հուսահատված Աբելը փորձում է ամեն կերպ լինել քրոջ կողքին ու աջակցել նրան։ Գլխավոր հերոսին մարմնավորում է Դավիթ Գրիգորյանը։ Լրագրող հաղորդավարի համար սա նոր փորձառություն է։ Աբելի ու Դավիթի միջև կապ չկա, կերպարը փորձելու է ստեղծել հիմնվելով էմոցիոնալ հիշողության վրա։ Տեսախցիկին ծանոթ եմ եւ տեսախցիկի հետ աշխատել եմ, բայց ոչ այս ձևաչափով։ Այդ պարզ պատճառով էլ որոշեցի որևէ կերպ ինտեգրվել եւ հաշվի առնել եմ պարզ հանգամանքը, որ աշխատանքային խումբը ուղղակի հիանալի է։ Թիմի հետ աշխատելը պարզապես հաճույք է պատճառում եւ սցենարական գիծն էլ բավականին ինտրիգային է, որոշեցի իմ համեստ մասնակցությունը բերել սերիալի նկարահանմանը։ Գլխավոր հերոսուհուն 17-ամյա Լիլիթին մարմնավորում է երգչուհի Նարինե Դովլաթյանը։ Գեղարվեստական ֆիլմում նկարահանվելու փորձ Նարինեն ունեցել է։ Սերիալային նկարահանման հրապարակը նոր փորձառություն է։ Երգը եղել ու շարունակում է մնալ առաջին տեղում, սակայն դերասանական ոլորտն էլ գրավիչ է։ Լիլիթի ու Նարինեի նմանությունը հանգիստ բնավորությունն է, բայց տարբերություններն ավելի շատ են։ Կենսուրախ ու շփվող Նարինեի համար ամենաբարդը տխուր ու մելանխոլիկ կերպարի մեջ մտնելն էր։ Առաջին օրվանից միանգամից սկսեցինք նկարահանել լացելու տեսարանները ու շատ տխուր տեսարանները տարապած, միանգամից լացելն էր դժվար ու մտնել այդ տեսակ տխուր կերպարի մեջ, որովհետև ես շատ ուրախ մարդ եմ ու չեմ սիրում տխուր բաներ նույնիսկ նայել, աշխատում եմ միայն պոզիտիվ բաներ նայել, իսկ հիմա ես ինքս խաղում եմ այդպիսի կերպար։ Հեռուստանովելի վրա աշխատում է 40 հոգանոց թիմ, դերասանական կազմում կան և սկսնակներ, և արդեն անվանի մարդիկ։ Նրանց ընտրել են ոչ թե անվան, այլ մասնագիտական ունակությունների համար։ Հեծանիվ չեն հայտնագործելու, սակայն ԱԹՎ-ին խոստանում է հեռուստանովելների հայկական արտադրության ոլորտում նոր խոսք է ասելու։ Հիանալի ուղղակի պոզիտիվ, բոլորը լավ մարդիկ, լավ աշխատանք, պրոֆեսիոնալ մարդիկ են բոլորն էլ այդ։ Շատ լավ ամենից անցնում։ Փորձելու ենք սովորեցնել, ցույց տալ, որ նա սխալը ու մարդկանց հնարավորություն տանք, որպեսզի ընտրեն բարին, չընդօրինակեն վատը։ Վատ չար տղա եմ լինելու, շատ վատ արարքներ եմ անելու, այնպես որ պատրաստվեք տեսնել ինձ միանգամայն ուրիշ կերպ, ուրիշ կերպարում, որովհետև ես պատրաստվում եմ լիքը մարդու վնասել։ Վարդ է սկզբնական ժամանակաշրջանում, մինչև դեռ կերպարները հասկանում են, մտնում են իրենց կերպարի մեջ, կան դերասաններ, ովքեր որ եղել եմ սերիալներում, անփորձների հետ, այո, հեշտ է, որովհետև ընկրկվում են խմբի մեջ և իրենց համար էլ ոչ մենակ իմ աշխատանքը, այլ նաև դերասանների աշխատանքը որպես փորձ է դառնում։ Սցենարի հեղինակը Անահիտ Մխիթարյանն է, նրա հետ աշխատում է եւս 4 սցենարիստ։ Հիմքում միայն իրական պատմություններ են։ Ստեղծագործական թիմն աշխատում է հստակ սկզբունքով։ Կյանքից ավելի լավ սցենարիստ չկա։ Սերիալը մոտ է իրականության սահմանին, արվում են միայն կոսմետիկ միջամտություններ։ ԱԹՎ-ին գալիս է նոր հեռուստատեսային ֆորմատ ստեղծելու սերիալների արտադրությամբ, բայց եթե դու ծանոթ չես Այբուբենին, դու չես կարող նորություն գրել, այսինքն տարերով ես գրում յուրաքանչյուր բառ եւ դրանցով էլ նախադասություն ես կազմում։ Որևէ գիտաֆանտաստիկ նորամուծություններ չեն լինելու, հայտնի սխեմայով է աշխատում սերիալը, բայց իր ասելիքի եւ ձեռագրի առումով հաստատ նմանատիպը չկա հայկական հեռուստայի եթերում սերիալի առումով։ Նկարահանման աշխատանքներն իրականացվում են ամեն օր գերլարված գրաֆիկով, փորձում են ամեն ինչ անել բարձր մակարդակով, վերջնական ու կարևորագույն գնահատականն է, սակայն հեռուստադիտողինն է։ Սերիալային կրքերը սկսելու են թեժանալ այսօրվանից։ Գրիգոր Արությունյան, Արեգ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։